Իշխող հանրապետականը Վրաստանի նոր նախագահի հետ ևս մտադիր է զարգացնել երկկողմ հարաբերությունները, խնդիրներն էլ լուծել միայն բանակցային ճանապարհով։ Ընդգծելով, որ վարչապետ Բիդզինա Իվանիշվիլիի վերջերս Հայաստան կատարած այցի ընթացքում նման պատրաստակամություն է հայտնել նաև Վրաստանի նոր կառավարությունը։ Ինչ վերաբերում է հեռացող Սահակաշվիլիին, Շարմազանովը ձեռն պահ մնաց գնահատականներ հնչեցնելուց, նշելով, թե այժմ դա կորեկտ չէ։ Ես համամիտ չեմ, որ գնացողից հետո սկսում են հայհոյել, ոչ, ես կարծում եմ, որ եթե համեմատենք մինչև Սահակաշվիլի և Սահակաշվիլիից հետո հայ-վրացական հարաբերությունները բավականին զարգացել են, իհարկե իրենց խնդիրներով հանդես, բայց բավականին զարգացել են, և ես ակնկալում եմ, որ վրացական երաշխիք իշխանության գալուց հետո էլ ավելի կզարգանա, որովհետև դա է պահանջում մեր ժողովուրդների շահը, անկախ նրանից Հայաստանում կամ Վրաստանում ով կլինեն իշխանություններ, մի բան պարզ է, մենք պետք է մեր խնդիրները լուծենք բարեկամաբար և խնդիրները լուծենք բացառապես բանակցությունների միջոցով։ Հայ-վրացական միջխորհրդարանական հանձնաժողովի անդամ պատգամավոր Էդմոն Մարուկյանի կարծիքով Վրաստանում նախագահի փոփոխությունը ոչինչ չի փոխի, քանի որ իշխանափոխությունը ըստ էության տեղի էր ունեցել դեռևս ամիսներ առաջ խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Այս ընտրություններից հետո ըստ Մարուկյանի Վրաստանն ընդամենը ամբողջությամբ անցում կկատարի կառավարման խորհրդարանական համակարգի։ Մեզ համար ակնհայտ է, որ Իվանիշվիլի այցը Հայաստանի Հանրապետություն և հարաբերությունների այդ բարձր մակարդակում քննարկված հարցերը, թե ինչ լայն շերտեր էր ներառում հարցերը և նրա արձագանքները, ես կարծում եմ շատ դրական էին այն ժամանակ, հետևաբար նախագահի ընտրություններից հետո Վրաստանի ըստ էության մեծ առումով բան չի փոխվելու։ Նույն հանձնաժողովի անդամ պատգամավոր Թևան Պողոսյանն իր հերթին նշում է, կապ չունի, թե ով է Վրաստանում իշխանության ղեկին, մեր շահերից ելնելով Հայաստանը միշտ էլ պետք է ձգտի լավ հարաբերություններ պահպանել հարևան երկրի հետ։ Պետք է, ինչպես Հայաստան մեր շահերով առաջնորդվելով, հասկանանք, որ Հայաստանը պետք է միշտ այնպիսի քաղաքականություն վարի, որ կապ չունենալով, թե ինչպիսի իշխանություն է Վրաստանում, հայ-վրացական հարաբերությունները միշտ լինեն բարձր մակարդակի վրա և ապահովեն անվտանգության բարձր գագաթնակետը։ Մեր խնդիրները պետք է չպայմանավորվեն ներքին Վրաստանում տեղի ունեցող փոփոխությունների շրջանակներում, միշտ պետք է կարողանանք ունենալ շատ ջերմ, բաց աշխատանքային հարաբերություններ։